Ներկայացում եմ միավորված ազգերի կազմի զարգացման ծրագրի ինտեգրված զբոսաշրջության զարգացում ծրագիրը, որը ֆինանսավորվում է Ռուսաստանի Տարածաշնության կողմից և հիմնական նպատակն է գյուղերում ստեղծել աշխատանքի տեղեր օգտագործելով տուրիզմի պոտենցիալը։ Մեր աշխատանքը կայանում է ոչ միայն աշխատանքի տեղեր ստեղծելու մեջ, նաև մարդկային ռեսուրսը ավելի ուժեղացնելու, որպեսզի ընդհանուր երկրի կայուն տուրիզմի զարգացման ուղու վրա դնել։ Եվ այս միջոցառման նպատակը այն էր, որ մենք ամփոփում ենք այն արդյունքները, որ ունեցել ենք JLA կազմակերպության հետ, այսինքն Հայաստանում առաջին անգամ ներկայացրել ենք եվրոպական կայուն տուրիզմի զարգացման ծրագրի կոնցեպցիան և ստանդարտը, որի շնորհիվ ստեղծվում են ծրագրեր, մշակվում են ծրագրեր ավելի պրոֆեսիոնալ, ավելի ճիշտ տարբերակով, և հոկտեմբեր ամսին Հայաստանում կանալու է կայուն տուրիզմի զարգացման ամառային դպրոց միջոցառումը, որին հրավիրված են տարբեր եվրոպական մասնագետներ, պրոֆեսիոնալներ և դասընթացների միջոցով փորձելու են փոխանցել իրենց փորձը Հայաստանում։ Դա շատ կարևոր միջոցառում է, քանի որ ինքը տեղի ունենում առաջին անգամ Եվրոպայից դուրս, դա 7-րդ միջոցառումն է այս կազմակերպության կողմից իրականացվող, և Հայաստանը առաջինն է տարածաշրջանում, որ այդ իրականացնելու այստեղ։ Միջոցառումը իրականացվում է ՄԱԿ-ի զարգացման ծրագրի, ՖԵՍՏ-ի և Ավրորա և ԱԻԴ-ի հիմնադրամի հետ համատեղ։ Ինչեր կարող են մասնակցել այդ ծրագրին, տեղի զբոսաշրջության կազմակերպությունը։ Միջոցառումը բացալինելու տեղացիների համար ինքը բոլոր ֆինանսական ծախսերը հոգացել է ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը, որպեսզի տեղացիների մասնակցությունը անվճար լինի։ Սովորաբար ինքը արժի մոտ 500 եվրո մասնակցության համար դրսում, երբ որ իրականացվում, օրինակ ես ինքս մասնակցել եմ վճարելով այդ ամեն ինչը, բայց մենք ծախսերը հոգացել ենք, որպեսզի տեղացիների համար անվճար լինի մասնակցությունը։ Դա ամառային դպրոցին է վերաբերվում, ինչ վերաբերվում է դասընթացներին, դասընթացները նույնպես մեկ մասնակցությունը արժի մոտ 450 եվրո, այդ դրա ծախսնել ենք մենք հոգացել, այսինքն տրամադրվել է դրամաշնորներ կոնկրետ մարդկանց, որոնք ընդրվել են կոնկուրսի միջոցով, այսինքն մրցույթի միջոցով ընդրվել են հատուկ մարդիկ, որոնք ներկայացնում են ոլորտը, որոնք կապ ունեն ոլորտի հետ, որոնք հասկանում են ինչ են սովորում և հասկանում են ոնց կկերառեն այդ ամեն ինչը։ Այդ մոտ 40 մարդ ֆինանսավորվել է, և որից մոտ 10-ը ստացել են միջազգային որակավորում, որը թույլ է տալիս իրենց դասավանդել ոչ միայն Հայաստանում, նաև Հայաստանից դուրս։ Բացի տեսական գիտելիքներից, գործնական քայլերը իրականացվել է ծրագրի շրջանակներում կամ նախատեսվում է հետագայում տուրիզմի զարգացման համար։ Տեսեք, մեր ծրագիրը գրեթե աննախադեպ քայլեր է արել Հայաստանում ծրագրերի իրականացման ոլորտում, այսինքն մենք շեշտադրումը դնում ենք մարդու զարգացման, բայց աշխատանքի միջոցով, և մեր ծրագրի ընթացքում արդեն ունենք մոտ 40 նախաձեռնություն, կոնկրետ աշխատանք, կոնկրետ տեղերում, կոնկրետ մարդկանց հետ։ Մեր ծրագրի շրջանակներում ստեղծվել է գաստրոբակ հասկացողությունը, որը իրականացվում է կոնկրետ գյուղացու հետ, կոնկրետ տան վրա, այսինքն դուք հիմա գաստրոպագի միջոցով կարող եք ծանոթանալ մշակույթի, մարդու ապրելակերպի, գինու արտադրության, սնունդի, և ունենք մոտ արդեն 10 գաստրոպագ, և մինչև տարվա վերջ ունենալու ենք մոտ 30 գաստրոպագ։ Ծրագրի շրջանակներում նաև ստեղծվում են համայնքային հյուրանոցներ, շատ շուտով Դիդավանում և Չինչինում կբացվեն այդ հյուրանոցները։ Կալավանը մեր ծրագրերից մեկն է եղել, այդ գիտահետազոտական և արկածային կենտրոնը։ Ունենք մոտ 15 համագործակցության ծրագրեր մասնավոր հատված է հետ, ինչպիսին է ասենք ռաֆտինգը լորում, հեկյատների տունը լորիում, խաշքարագործության կենտրոնը արմավիրում, նաև աշխատում ենք մշակույթի ոլորտում, մենք հիմա թվայնացման աշխատանքներ ենք տանում Մեծամոր թանգարանում, շատ շուտով Մեծամորի ոսկու դալիճը կներկանա նոր տեսկով, նոր 3D ֆորմատով, նոր թվային լուծումներով։ Մի խոսքով ծրագրերը շատ են, կարող ենք հետո ներկայացնեմ, ամբողջ Հայաստանում ենք աշխատում, մարզային մեկ ֆոկուս չունենք, աշխատում ենք այն մարդկանց հետ, ովքեր ունեն գաղափար, այն մարդկանց հետ, ովքեր ցանկություն ունեն աշխատելու, արարելու, և ունենք մոտ 60-70 շահառու, ավելի քան։ Ընդհանուր դասընթացները երկու մակարդակով տևեցին մի քանի ամիս, մոտ մեկ ամիս տևեց ֆաունդեյշնը, հիմնականը, մոտ մեկ ամիս տևեց նաև
գործնական practitioner մակարդակը, մենք այնպես ստացվեց, որ մեկը մյուսի հետևից կարողացանք այդ երկուսը անցնել, եւ քնությունները եւս մոտ 4 օր տևեցին, 1 օր այդպես ընդհանուր դասընթաց եղավ այստեղ, որից հետո մենք հանձնեցինք առաջին մակարդակի քննությունը, այնուհետեւ եւս մոտ կես օր էլի դասընթաց տևեց, որից հետո նորից հանձնեցինք երկրորդ մակարդակի քննությունը։ Ընդհանուր process-ը այսպես է տեղ ունեցել, մոտ 3 ամսվա ընթացքում այդպես սկսել եւ ավարտել ենք դասընթացները։ Դասընթացները շատ օգտակար էին այն առումով, որ ընդհանուր առմամբ ቱրիզմի վերաբերյալ նախագծերի կառավարման շատ դասընթացներ ես այստեղ առհասարակ չէի հանդիպել, եւ առհասարակ Հայաստանում ቱրիզմի վերաբերյալ կրթությունը համարում եմ, որ այդքան էլ լավ մակարդակի վրա չէ դրված այսօր, եւ սա որպես միջազգային սերտիֆիկատ կարծում եմ շատ լավ հնարավորություն է նաեւ առնչվելու եվրոպական սպարագայում, եվրոպական մոդելին ծրագրերի կառավարման, որը որպես փորձի փոխանակում ես կարևորում եմ շատ։ Այստեղ չեմ կարող ասել, որ բոլոր դետալները, որոնք որ ներկայացվել են մեզ, հնարավոր է կիրառել Հայաստանում, բայց նաև մեզանից է գալիս, որպեսզի կարողանանք այն, ինչ որ մենք ստացել ենք դասընթացների ընթացքում, սովորել ենք, կարողանանք ադապտացնել եւ հայկական իրականության մեջ դրանք դարձնել արդյունավետ։